Ստեփանակերտում այսօր ծառատնկման սանիտարական մաքրման եւ բարեկարգման աշխատանքների միամսյակն է մեկնարկել, որտեղ եւ ինչ տեսակի ծառեր տնկել։ Մենք պետք է հատկապես փողոցների տնկարկներում, փողոցների մոտիկ պուրակներում, փողոցների մոտիկ, այսպես ասած, պալիսադներ ենք անվանում։ Մենք պետք է մեր ինտենսիվությունը շարունակենք կատարել։ Այսինքն մենք երբեք ձեռքները ցալած պետք է չլինենք։ Արտյունաբերական քաղաքներում բնությունը վաղուց է վտանգված։ Ստեփանակերտում խնդիրն այդքան էլ սուր չէ։ Տրանսպորտային միջոցների ավելացման հետ, սակայն, օդի աղտոտվածության աստիճանն է բարձրանում։ Արտանետված գազերը պարունակում են մեծ քանակությամբ ածխաթթու և ազոտի մնացորդներ, որոնք որ այրվածքներ և տարբեր ձևով ազդում են ծառերի վրա։ Տրանսպորտային միջոցների թիվը տարիների հետ միայն աճում է։ Ծառատնկման աշխատանքները, սակայն, ուշանում են, ասում է մասնագետը։ Այս իմաստով շատ կարևոր է տնկարանների դերը։ Ստեփանակերտի կանաչապատումն ու բարեկարգումը քաղաքային իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Աշխատանքային խումբն ուսումնասիրելու է ծառատնկման ենթակատարածքներն ու լծվելու աշխատանքի։ Դենդրոլոգներն Արցախում քիչ են, բայց ցանկության դեպքում ծառ կարող է տնկել ամեն մի քաղաքացի։ Մեր դենդրոլոգ բառը նաև որ սեր ունենա ծառի կանաչի անդեմ, եթե սեր չունենան, այսինքն դառնում է մայր և խորտ մայր հասկացողություն, այդ երեխ չի աչ, նույնը բույսերն են, բույսին պետք է պայպայես, բույսին պետք է հետևես։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, այսօր։